Եվ այսպես ուշադրություն, ոչ ոք ուշադիր չլսեց Սամվել Բաբայանի խոսքերը, տեսեք թե ինչ խելացի մտքեր նա արտահայտեց։ Հարգելի բարեկամներ, դուք ուզում եք, որպեսզի Սամվել Բաբայանը լինի ՊՆ-ում պաշտոնի, եթե ուզում եք, սեղմեք լայք, գնացինք։ Ասենք ինչ անշնակում, դուք համարում եք, որ բանակում ծառայողը մի ամսից հետո, որ դուրս է գալիս, արդեն ընդդիմադիր է։ Բա ֆունդամենտ եք դրել, 20 տարի բանակ եք կառուցել, դեղ էլ մասնակցել ես, այս պատերազմում էլ ինչ որ առաջադրանքներ Սերյան Օհանյանը կատարել, չէ՞։ Հիմա պիտի հրավիրեն գա պատասխանի, ինչ առաջադրանք, ինչ սխալներ ա տեսել, որն ա սխալ համարում, որն ա ճիշտ համարում, ով ա մեղա, իրա տեսակետը պիտի արտահայտվի։ Իշխանության գործողությունները կարող է անաչառ քննել։ Նույնց եմ կրկնում, ես իշխանություն չեմ։ Մեր ժամանակ եղել եք։ Ես պատերազմի ժամանակ չեմ եղել իշխանություն, բանակում եւ այլն, որտեղ հանձնաժողովի մասին է, եւ երկրորդը ցանկացած իշխանություն պարտավոր է արդար քննել, եթե ինքը մեղավոր չի, ցուցադրել մեղքերը ումն ա եղել։ Այո, երբ որ այս իշխանությունը ստացել է մի հատ օժիտ, որով որ այն իշխոր ստացել, այն մի պիտի պարզենք, գործող իշխանության մեղքը իշխանով է, օրինակ ձեզ հասարակ հարց եմ տալիս, Արցախի բանակի հրամանատարին եւ շտաբի պետին, որոնք որոշողն են, նշանակել է Նիկոլ Փաշինյանը, ում առաջարկով, ուզում եք ճշտենք, ով առաջարկել, որ այս մարդկանց նշանակել, պարզում է, որ դեղի գործող իշխանությունը, ով է եղել, Բակո Սահակյանը եւ իր Տիգրան Աբրամյանը, որը խորհրդական աստեղ այն ժամանակ ռազմական է։ Հիմա ասպես ընդդիմադիր եմ, 20 թվականի մայիսի 21-ին, 4 ամիս առաջ պատերազմից, այդ մարդը պաշտոնը թողել է, նոր իշխանություն է եկել, այդ 4 ամսվա մարդկանց, հիմի կանչում եք, ասում եք, ինչ է պատասխան դուր, այդ մարդիկ, որ 21 տարի այդ բանակը ղեկավարել են, կադրային քաղ, այդ մարդիկ չի պիտի պատասխան դա, նրանց համարում եք ընդդիմադիր, ճիշտ եք անում, ճիշտ եք մտածում, իրականում, ես էլ ձեզ եմ հարցի, հարցով եմ պատասխանում, ասում եմ, հիմի դուք իմ հարցին պատասխանեք, կարում եք, չեք կարում, սա է փաստը, չես կարում, կարաս բրուղակի ասել։ Պարոն Բաբայան, իրավականին ինչ հիմքով եք դուք, պարոն Նորիկյանը մասնակցում այս հնիստին։ Այդ իրավական հիմքերը բոլորը դուք տեղյակ կլինեք, կհրապարակենք իմանալ։ Այդ համանդրությամբ արտախորհրդարանական ուժերի ներկայացությունը չի թույլ տալիս քննիչ հանձնաժողովը։ Օրենքը գտնելու ենք, ձևը, եթե թույլ չտա, չեք մասնակցել։ Այսինքն հիմա արդեն մասնակցում եք։ Սկսել, արդեն օրենքը գոյություն ունի։ Հղում կանեք օրենքին։ Երբ որ ժամանակ գա, ես երբ այդ ժամանակը։ Այս երկու օրը ես կանեմ։ Բայց ի՞նչ խնդիր կա։ Ես որպես փորձագետ չեմ, ես նույնց եմ։ Ես ներկայ եմ ստեղ որպես արտախորհրդարանական ուժերի ներկայացուցիչ։ Մեկը չգիտեմ ինչ է այդ բերում։ Ինչքան մեկ ենք 26 տարի մի շրջան տվել, այդքան էլ ադրբեջաննա ցեզ տալու։ Շուշին կամ Հադրութը կամ մյուսը, կան հայտարարություններ, որ այսա Ռուսաստանը մանկանի կստիպի հետ կտան միջազգային հանրությունը եւ այլ եւ այլ, դուք խոսում եք դրա մասին, Ադրբեջանը Հադրութի մեջով տրանսակցում դեպի Շուշի, Շուշի հիշեք էր քանդումակառուցում, կուլտուրնի ցենտր, քաղաքաբացում եւ այլ եւ այլ, մի քիչ ասում եք, լրջացեք, լրջացեք, վերջտվեք, ամոթել ես ժողովրդին, մեղք է ժողովրդ, պետ չի ցենց։ Այդ խոստում տողներին հազարամյակներ եղել է ուժով ամեն ինչ, մի հազարամյակ էլ ուժով ա լինելու ամեն ինչ, դրա համար մենք առաջարկում ենք մի տարբերակ, վերականգնել են Ղարաբաղի ենկավի տարածքը, ժամանակ մանդատա անուն ինչ ուզում եք դրեք, տվեք, մարդիկ փող վստահություն իրար հետ շփվեն, բանան են այս երկու ժողովուրդը, հաշտության որ գնան իրար հետ, նոր ստատուսի հարցը քննարկեք։ Հիմի Ադրբեջանը ստատուսի հարցը հիմա ժամանակավրեպ է, ասում եք։ Իհարկե, այսօր ոմանք Ադրբեջանն ասում, շուտ բերեք հարցը լուծենք, շուտ շուտ արեք դա, խի, որովհետև շատ լավ հասկանում է, առաջին պետք է տարածքը փոխ վստահություն լինի, այդ ժողովուրդը պիտի այդ ժողովրդի հետ կողք կողքի ապրեն, կամ
չգիտեմ մի շոր ստատուս ստանան, ապրետ, ոտ, ոտ, ասիքը մի չէ դա չբարելավենք, էտ տարասները չվերականգնույի, Ռուսաստանի դերը դա պետք կարլնի։ Ռուսաստանի համար միևնույն է Հայաստանի քաղաքական այս ընտրապայքարում ով ինչ դիրք կզբաղեցնի։ Ես անկեղծ ասեմ, կարելի ասած 90% միևնույն է որթևից ովքեր են գալիս, որտեղ բոլորն էլ այդ արում են, որ մեզանից լավ Հռոմի պապ չի լինելու, ամենալավ մենք ենք Ռուսաստանին հպատակել ենք լինելու, մերձացնելու ենք, ավելի ենք մերձանալու, Եվ այլն, բայց նա մարդկանց քաղաքական դիրքորոշում, նա կարող ատենց են մտացում, թե տենց է պետք ասեն։ Ես գտնում եմ, որ մեր ազգայինը պետք է գլխավոր լինի, Ռուսաստանը մեր գործընկերն է, մեր սայուզնիկն է, բայց պետք է մենք ունենանք դարոժնի կարտա, մեր անելիքները և իրանց քայլերը, իրանք ինչ պետք է անեն։ Մեզ պարզ է, որ Կովկասը յուժնի պետք է լինի Ռուսաստանի դրույթի տակ, ինքը մի մեր հաշվին փորձում Ադրբեջանը տանի, եթե Ադրբեջանը տանի, հետո Վրաստանն է տանելու, մենք ինչ դեր ենք կարում ստանձնենք, ոնց ենք անում մեր գործընկերի հետ, որ մեր խնդիրները լուծենք։ Ես սրանց կխոսեի, այլ ոչ թե որ մենք լավ ծառ ենք, գլուխներից խոնարհում ենք։ Դա մար տարբեր, նույնց եմ ասում, մոտեցումներա, տարբեր ձև ենք հասկանում ազգայնականը։ Ես չեմ անդրադառնում և որևիցե մի ելույթի մեջ, երբ որ ես ասում էի մանդատային տարած, բոլորը ինձ դավաճան էին համարում, ճիշտ է։ Հիմի ինչ ա, որ մանդատ չի, հիմի ոչ թե Արցախն եք մանդատով տվել, հիմի Երևանն էլ եք մանդատով տալիս, տեղերի կաղնեցեք, սպասեք, հետ ինչ եք արում։ Այսինքն դուք հակառակ կողմն եք բացառում, որ Ռուսաստանը ինքը կուզենա անպայման խաղադրույք անել որևէ քաղաքական միավորի։ Ոչ մեկի վրա խաղադրույք չի անելու, որովհետև և չի էլ թաքցնում, ռուսները չեն էլ թաքցնում, ով որ ընտրվի մեռն այլ է։ Որովհետև մենք հետ պատերազմյան այս ցանր վիճակում ենք, դա նկատի ունեք, թե ընդհանրապես այդպես է եղել։ Ոչ թե, մենակ այդ պատերազմը և այդ պատերազմի գործոնը և մեր այսօրվա վիճակը և քաղաքական և տնտեսական և ռազմական և աշխարհի այս պատերազմի ընթացքում և դրանից հետո ուղղակի ձևական այդ հայտարարությունները բանը գերտերությունների կողմից, նույն ԱՄՆ-ի եվրոպական երկրների բանը, խոսում եմ նրա մասին, որ ինքը հասկանում է, որ ազատ է իր ձեռքերը, դա մարդը, որ ասում է բեյսվայիխ, շտոբ չուժի բայալիս, մենք մի այդ մոլոտի տակ ենք, որտեղ հայկական ամբողջ այդ վերնախավը Ռուսաստանն է ու վերջ։ Ես մեր զրույցի ավարտին ուզում եմ նորից վերադառնալ ձեր այն մտքին առաջարկին, որի փակագծերը իհարկե չբացեցիք հասկանալի պատճառներով, որ մեզ ինչքան էլ թեկուզ վաղվանից բարենպաստ իրավիճակ լինի և աշխարհաքաղաքական և ներքաղաքական, մեր զինվել այլ ընտրանք չունի։ Ճիշտ եմ հասկացել։ Իհարկե ճիշտ եք հասկանում, իհարկե եթե մենք այս քայլերը հիմի անապաղ չենք սկսում, ոթե ես ասեցի, այդ առաջարկը ոչ թե այսօրվա մենակ խնդիրը լուծելնա, ապագայի խնդիրնա։